Թերլեմեզյան փողոցի 3 հասցեում գտնվող պատանի լրագրողների դպրոցի դռները փակ են ու կնքված։ Լևոնին այս հասցեում են դանակահարել։ Արյան հետքերը դեռևս նշմարվում են։ Դպրոցի հարևանության բնակվողները տեղյակ չէին, ինչ է տեղի ունեցել մասնավոր դպրոցում։ Ոչ տեսել էին, ոչ լսել։ Դանակահարված երիտասարդը Արմենիա բժշկական կենտրոնը տեղափոխվել հոկտեմբերի 19-ին ժամը 23:20-ին։ Նրա ձախ կրծքավանդակին եւ աջ ազդրին եղել են կտրած ծակած վերքեր։ Ընդունվել է 3/4/23:30 միանգամից ընդունվել է վիրահատարան, ուներ կտրող ծակող վերք, սկսվել անզգացում, սկսվել է վիրահատություն, վիրահատության ընթացքում ունեցել են սրտի կանգ, վերականգնվել է, վնասված է եղել հոգի և սրտամկանը։ Գիշերը ժամը 2:30-ին Լևոնը տեղափոխվել է վերակենդանացման բաժանմունք։ Բժիշկը հայտնեց, որ այդ պահից սկսած իրենք աշխատում են նաև Նորք Մարաշ հիվանդանոցի կարդիովիրաբույժի հետ։ Գնահատվում է վիճակը ծայրահեղ ծանր, առավելության դիտվել է որոշակի կանգնություն, բայց վիճակը ծայրահեղ ծանր։ Գիտակցության էլեմենտներ 1-2 անգամ, երբ որ անջատվել են դեղորայքային պրեպարատներ, անջատվել է, ունեցել են գիտակցության էլեմենտներ։ Բժիշկ Ղազարյանը հայտնեց, որ Լևոնին միացված է արհեստական շնչառության սարքը։ Քննաբեր դեղորայքային քունա, արհեստական շնչառություն եւ կատարում է մնացած բոլոր ինտենսիվ թերապիայի միջոցառումները։ Հնչական կոմիտեի տարածած հաղորդագրության համաձայն Լևոնը հայտարարել էր, որ վայր էր ընկել նախկին Շիրակ հանրախանութի մոտ։ Ունեցած ինֆորմացիայով ինքն է իր մեքենայով տեղափոխվել եկել հիվանդանոց։ Վիրաբույժը եւ անեսթեզիոլոգը, որ անցկացրել անզգացումը, իրան տեսել են գիտակցության մեջ։ Առաջի մասնագետները, ովքեր հանդիպել են հետ, իրանք տեսել են գիտակցության մեջ։ Լևոնի հարազատները դեպքի մասին տեսախցիկի առջև խոսել չեն ցանկանում։ Պատմեցին, որ Լևոնը բժշկական համալսարանի ասպիրանտ է։ Ըստ տուժածի հոր, դպրոցի տնօրենն ամիսներ շարունակ չի վճարել Լևոնի նշանակի աշխատավարձը։ Կատարված զննությամբ Թերլեմեզյան փողոցի բակում եւ դպրոցի ներսում հայտնաբերվել են արնանման հետքեր։ Դպրոցի տնօրենի աշխատասենյակում գտնվել է արնանման հետքերով ծալովի դանակ։ Հասկացյալը ձերբակալված է, հարձակվել է դեպքի շուրջ, անության փորձ է գնահատված։ Մանրամասն շարժարիտները դեռ չեն հրապարակում։ Քրեական գործով էական նշանակություն ունեցող հանգամանքները պարզելու նպատակով նշանակվել են փորձաքննություններ։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։